Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է։ Շաբաթը սգո շաբաթ կարելի է համարել, որովհետև մենք ապրիլի 24-ի տարելիցն էինք նշում, 110-ամյակը եւ բոլոր մարդկանց ուշադրությունը բևեռված էր դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Իհարկե, արարողությունները սգո սկսվեցին 23-ի երեկոյան, երբ ավանդական ջահերով երթը տեղի ունեցավ դեպի Ծիծեռնակաբերդ, որտեղ նաև այրվեցին Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշները։ Մենք սպասում էինք նաև, որ թե ինչպես պետք է արձագանքի, ինչպես պետք է իրեն պահի Հայաստանի իշխանությունը, որովհետև վերջի տարիներին մեր տեսածը մեզ լավ բան չէր հուշում եւ մենք բավականին տագնապով էինք սպասում այդ օրվան։ Կարող էին ուղերձի մեջ հնչել նորից այն վերադաստիարակչական նոտաները, որը Նիկոլ Փաշինյանը կիրառում է վերջին տարիներին, կարող էին պարզապես չգնալ հուշահամալիր, չնշել հիշատակը մեր 1915 թվականի անմեղ զոհերի, կարող էին նորից խոսել այն մասին, որ պետք է անուն առ անուն ցուցակներ կազմենք, պարզենք, արդյոք 1.5 միլիոն մարդ է զոհվել եւ ընդհանրապես, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, երբ սկսվեց ցեղասպանության հիշատակը նշելու այդ արարողությունը եւ ում կողմից թելադրվեց այսպիսի օրակարգ Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Բարեբախտաբար որոշ մտավախություններ ավելորդ էին եւ այդ օրը կարծես թե ավելի խաղաղ պետք է ընթանար եւ ուղերձը չափավոր տոների մեջ էր եւ բոլոր հնարավոր պետական պաշտոնյաները այցելեցին հուշահամալիր, այդպես հարգանքի տուրք մատուցեցին, բայց նորից, ինչպես ասում են, առանց իրադարձության այդպիսի միջադեպի չանցավ օրը, մենք վաղ առավոտյան տեսանք, թե ինչպես Նիկոլ Փաշինյանը իր խոսնակի շուրթերով փորձեց դատապարտել դրոշը, հարևան պետությունների դրոշը այրելու արարողությունը։ Հետաքրքիրը այն է, որ այդ արարողությունը նախ ավանդական բնույթ է կրում, արդեն ես չեմ էլ հիշում, երբ քանի տարի է դա կիրառվում է, ընդունված է աշխարհի տարբեր երկրներում, բոլոր տեղերում դա քաղաքական ակցիա են դիտարկում, ոչ մի պետության իշխանություն չի դատապարտում իր երկրում որևէ այդպիսի ակցիա, շատ տարածված շատ նորմալ է համարում, հետո պարտադիր չէ, որ իշխանությունը կողմնակից լինի դրոշը այրելուն։ Կա հասարակության մեջ, այո, կա հասարակության մեջ կան խմբեր, որոնք մի մասը կարող են պացիֆիստ լինել, մի մասը կարող են այո, թշնամաբար ազգայնական լինել, թշնամաբար տրամադրված լինել եւ այլն ծայրահեղ հայացքներ ունենալ, բայց ոչ մի իշխանություն իրեն թույլ չի տալիս դատապարտել նման քայլը իր քաղաքացիների կողմից իշահ հարևան թշնամի պետությունների։ Բացի այդ, գիտես հետաքրքիր բան գտանք մենք այս օրերին, պարզվում է 2015 թվականին հենց նույն քաղաքապայմանագրի ներկայացուցիչները այն ժամանակվա դեռ երբ որ ակտիվիստներ էին, այո, դիմադիր ակտիվիստներին այդպիսի մի գործողություն են արել Ռուսաստանի դեսպանատան դիմաց, մի հատ բուռն ակցիա, ընդ որում տեսանյութերը պահպանված են, բոլորը կան, մասնակցել են Հայկ Կոնջորյանը, քաղաքապայմանագրի խմբակցության ղեկավարը, Նիկոլ Փաշինյանի օգնականը եւ այդպիսի հանդիսավորությամբ դրոշ են այրել, դրոշը տրորել են ոտքերի տակ, այդպիսի ակցիա են արել։ Հիմա իրենք դատապարտում են ուրիշների կողմից Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշները այրելը։ Շատ բարի, ինչպես նշեցիր, այո, այս ողջ շաբաթը մենք վերապրեցինք կարծես թե 15 թվականի ցեղասպանության դեպքերը, որովհետեւ առաջին հայացքից թվում է թե 110-ամյա վաղեմություն է, բայց երբ որ նայում ես շուրջդ ու տեսնում ես, որ ընդամենը 2 տարի առաջ հենց բոլորիս աչքի առջև հենց ցեղասպանվել է, հենց էթնիկ զտման է ենթարկվել 100,000-ից ավելի հայ, հասկանում ես նաև հեռավոր կամ ոչ այնքան հեռավոր պատմության անցքերը, դրվագները, թե ինչ է տեղել 1915 թվականին։ Իմաստը, որ դատապարտում են եւ իշխանության կողմից իրականացված քայլերը իրանք դասական երկակի ստանդարտներ են, որովհետեւ երբ որ դուք 10 տարի առաջ վառում եք այն ժամանակ, որից կասկած չկա, չէ՞ որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, վառում ես Ռուսաստանի դրոշ, քանի որ դու արևմտյան կամ ինչ որ ազդեցության գործակալ ես Հայաստանում եւ քո խնդիրն է փչացնել հայ-ռուսական հարաբերությունները եւ դա դու անում ես 10 տարի առաջ, իսկ հիմա դու հանկարծ դատապարտում ես մեզ համար ավանդական թշնամի համարվող պետությունների դրոշներ, որը չի դադարում թշնամական իր գործողությունները։ Այո, որը շարունակում է այդ գործողությունները։ Եվ երկրորդ, երբ որ խոսում ենք ուղերձի մակարդակով, իհարկե տես ինչ աստիճան ենք հասել, որ մենք բավարարված ենք համարվում, երբ որ երկրի վարչապետը ուղերձ է հղում։ Պատկերացնում ես, ինչ դառը իրականության մեջ ենք գտնում։ Իհարկե, այդ ուղերձի տոնայնության մեջ ինձ համար
ոչ այնքան անսպասելի, ես նկատեցի Էրդողանի ուղերձի հետ փայլուն անալոգիաներ, որովհետև Սինխրոն Էրդողանը աշխատում, հա, շատ նորից։ սինխրոն, նույնիսկ ֆրազաներ կար, հատվածներ կար, որ գրեթե նույնությամբ էին դրված տեքստում։ Օսմանյան կայսրության վերջին տարիների գործողությունների արդյունքում այդ ֆրազան կա երկու տեքստերում էլ, ընդհանրապես թուրքական նարատիվը ժխտողականության ինչի վրա է կառուցված։ Առաջին, որ դա պետական քաղաքականություն չի եղել, այնտեղ զինված խմբավորումներ, կազմավորումներ, էպիդեմիաներ եւ այլն, հա, այդպիսի բաներ։ Երկրորդը, որ դա համաշխարհային պատերազմ է եղել եւ պատերազմի ժամանակ պատերազմում ինչպես պատերազմում, հա, ամեն ինչ էլ հնարավոր է։ Հայերն էլ անհնազանդ Եվ երկրորդ, քաղաքացիներ են հայերն էլ եղել։ անհնազանդ քաղաքացիներն դավաճանել են, մեջքից են խփել իրենց թիկունքից, հետեւաբար արժանի են այն քայլերին, ինչին նրանք արեցին, հա, մինչդեռ մեզ համար գոնե պարզ է եւ պատմությունը առնվազն դրա պատասխանը վաղուց տվել է, որ դա կազմակերպված էր մեկ օրվա մեջ ազգի սերուցքին մտավորականությանը գլխատել, տանել, որոնց ձերբակալել, սպանել եւ այլն, ու այդպես ազգին առաջնորդությունից զրկելը, դա է ցեղասպանությունը, դա է ծրագրավորվածությունը, երբ որ երկրիդ բարձրագույն պետական պաշտոնյաներ, ներքին գործերի նախարար, ռազմական գործերի նախարար, որոնք հենց հրամանը տալիս են եւ իրագործում են, դա է ցեղասպանությունը, հա։ Հետեւաբար այդ բոլորը իհարկե թուրքական ժխտողականության այն թեզերը, որը մենք տեսանք նաեւ Հայաստանում, արդեն վարչապետի շուրթերից, եւ հետո ցեղասպանության սքի օրը ելի ինքնագովեստով զբաղվելը։ Ես ընտրվածս, սահմանազատվածս, սահմանագծվածս եւ այլն այսպիսի հիմարաբանություններով իհարկե այդ ուղերձը բավականաչափ շատ Այդ է։ բաները նույնիսկ չենք էլ նկատում։ Այո։ Գիտես, բայց մի ուրիշ նաև վատ բան նկատվեց այս տարելիցի օրերին, նախ ցեղասպանություն բառը, գենոցիդ բառը բացակայեց Թրամփի ուղերձից, որը հայ ժողովուրդը նկատեց, արձանագրեց եւ շատ ծանր տարավ, հա, հատկապես ամերիկյան հայ համայնքից եկած ազդակներից եմ ասում։ Եվ հետո գիտես, մի քանի օր առաջ մենք այդպիսի տեղեկություն ունեինք, ընդ որում վախեցանք դա հրապարակել, որտեղ մտածեցինք, որ կարող է եւ մի քիչ հորինված տեղեկություն է, որ Հայաստանից ազդակներ են գնացել, ակնարկներ են գնացել ուղղված տարբեր կառույցների եւ տարբեր պետությունների ղեկավարների, որ ցանկալի չէ գենոցիդ բառի օգտագործումը ձեր ուղերձների Ասել մեջ։ ի հավելում են Թրամփից իհարկե կարող ենք դժգոհել, որովհետև հայ համանքը բավականաչափ ակտիվ աջակցություններ ցուցաբերել, իշխանությունները ոչ, իշխանությունները դժգոհելու տեղ չունեն, քանի որ իդեպ կարող է եւ Թրամփի հենց դա պաշտոնական պատասխանն է նաեւ Հայաստանի կառավարությանը, որովհետև կառավարություն, որը ամբողջ ձվերը դրել էր մի զամբյուղի մեջ եւ աջակցում էր Բայդենի վարչակազմին, դիվանագիտության մեջ անթույլատրելի սխալներ են, չէ՞, հետեւաբար կարող ենք դա դիտարկել նաեւ Թրամփի պաշտոնական արձագանք այսօրվա գործող իշխանություններին, բայց մեկ ուրիշ խայտարակություն էլ տեղ ունեցել Եվրոմիության պատվիրակության, երբ որ առաջին խմբագրել էին իրենց տեքստը եւ առաջին տարբերակում ցեղասպանություն genocide ձևակերպումը կար, հետո դարձրեցին դա ողբերգություն եւ այլն, հա, բնականաբար։ Եվ դա նույնպես վկայում է այն մասին, որ Հայաստանի իշխանություններից ինչ որ ուղերձներ են գնացել, ակնարկներ, ցանկություններ են հայտնել, որ ցանկալի չի, որ Ես դա ռեալ եմ համարում, հաշվի առնելով իրենց այդ հայ-թուրքական քիրվայության գործընթացը, որ իրենք սկսել են եւ այն սին հույսերը պատրանք, իրականում դա պատրանք է, որ հնարավոր է թուրքերի հետ խաղաղություն կնքել եւ այն էլ հավասարազոր հարաբերություններ հաստատելը, դա ինձ համար սին պատրանք է, որը իրանք նաեւ ներարկում են հայ հասարակության որոշակի հատվածին, բայց պարզ է, որ մեր համար կամ հայկական ժամանակակից ինքնությունը, մեր պատմական հիշողությունը, մեր հավաքական մենքը կառուցված է երկու գաղափարի վրա։ Վերջին 100-ամյակը դա ցեղասպանությունն է։ Բոլոր հայերիս միավորող հավաքական մենքը դա ցեղասպանության հիշողությունն է։ Եվ երկրորդի համար պարտական ենք Մովսես Խորենացուն, որը հազարամյակների խորքից մեզ դասել է հին ազգերի պատվանդանում, ասել է, որ հայերը թեկուզ փոքրաթիվ են, բայց ունեն հզոր անցյալ, աստվածային ծագում եւ հին ազգերի մենք պանթեոնում նույնպես արժանի տեղ ունենք, հա։ Այս երկու կարևոր գաղափարներ։ Եվ գիտես, այս ուղերձները, այս ազդակները, այս փոփոխությունները մեր աչքի առաջ որ տեղի են ունենում, որում տարին տարվա վրա ավելի դրանք ոնց որ ավելանում են, շատանում են, հա։ Թուրքագետ Վարժան Գեղամյանը հետաքրքիր հարցազրույց է տվել մեզ եւ ասում է, որ ես չեմ զարմանա, որ հաջորդ տարիներին ընդհանրապես արգել են միջոցառումներ անել, ցեղասպանություն բառը
բառը օգտագործել, ընդհանրապես չբարձրանան ծիծեռնակաբերդ եւ այս քաղաքականությունը ասում է հետեւողականորեն զարգացող քաղաքականություն է եւ ինքը հետևանքներ է ունենալու մեր ժողովրդի համար։ Օդում կախված լուրեր են, դրա փաստական ես տվյալները չունեմ, բայց մամուլում էլ խոսվեց այն մասին, որ ԿԳՄՍ նախարարությունը դիրեկտիվ է իջեցրել դպրոցներին, որ 24-ի օրը հատուկ դպրոցական միջոցառումներ կամ դասարաններով այցելություն դեպի ծիծեռնակապետ չիրականացնեն, չարգել են, այսինքն ես կարծում եմ, որ դրա մեջ բավականաչափ ռացիոնալ հատիկ կա իրենց համար, եթե դա արտաքին քաղաքական օրակարգից, եթե դու դա հանում ես եւ առաջնահերթություն չես համարում, ասեմ ձեզ, նույնիսկ այդ ուղերձներ ավելորդ, որովհետեւ եթե դու պաշտոնապես հայտարարել ես, որ չկա ցեղասպանության օրակարգ մեզ համար, եւ դեռ պետք է ողջել, թե ինչ է տեղ ունեցել 15 թվականին, ապա քո ուղերձը ինքը առ ոչինչ է, ոչինչ չնշանակող բան է, դրան նշանակում է, որ դու արդեն ունես կառավարության տեսլական, քո տեսլականի մեջ առնվազն կասկածի տակ ես դնում ցեղասպանության իրողությունը, եւ իդեպ, երբ որ այս շաբաթ հենց ազգային ժողովում նախագիծ էր ներկայացվում ընդդիմության կողմից, իրենք ցես կրտոքի ուղակի վերածեցին այդ ակցիան Բացահայտ ցույց տվեցին, եւ աբսուրդ էր, որ եթե Ֆրանսիայի նման երկրում, Շվեյցարիայի նման երկրում կան ցեղասպանությունը ժխտող քրեականացման օրենքներ, որոնք արգելում են այդ փածը ժխտելը, հա, հրապարակավ, մենք աբսուրդի ժանրից ենք, որ Հայաստանում պետք է նման օրենք ընդունենք։ Այսպիսի վիճակում։ Այո, եւ սրա հետ միազուգահեռ տանում են այդ գիծը, որ ցեղասպանության թեման մեր ցանկացած ինքնության դրսևորում կարող է խանգարել խաղաղության պայմանագրի կնքմանը։ Եկեք լռենք, եկեք չզայրացնենք, նույն դրոշի այրման պատմության մեջ իրենք այդ օրը շատ տարածվեց իշխանական լրատվամիջոցներով, որ տեսակ դրոշը այրեցի, տեղեկատվական, ես դա բնութագրում եմ որպես տեղեկատվական ահաբեկչություն, որովհետև կներեք Խոզնաֆարում կամ Խնածախում արդեն ամսից ավելի է հետևողականորեն Ադրբեջանը լարվածություն է հարուցում, չէ՞։ Այդ դրոշի հետ կապը կամ ջահերով երթի հետ կապը կամ մեր ինքնության յուրաքանչյուր դրսևորման հետ կապը դա ուղղակի անհեթեթություն է։ Դա թույլի, դա իշխանության վախերի դասական բնութագրում է, այո, վախկոտի նման պահվում են, վախկոտի նման հեռանում են իրականությունից, չեն ուզում նայել, որ իրենք պարտված են եւ իրենց հետ են այդպես վարվում։ Հենց կոնկրետ իրենց հետ են վարվում որպես իշխանության ներկայացուցիչներ։ Հետո գիտես, նաև Թշնամին շատ հեշտությամբ հասկացել է, թե ինչպես կարող է կառավարել այս երկրին, այս իշխանություններին, հա, ամեն անգամ այդպիսի մի հատ փխք անում են, սրանք վախենում են եւ նահանջում են, պատրաստ են ամեն ինչի, ամեն ինչ զիջելու, միայն թե չլինի որևէ խնդրեմ, որևէ խնդիր չառաջանա եւ այլն, եւ իրենց ժողովրդին էլ են փաստորեն այդ վախերը ներշնչել, ներմուծել հասարակության մեջ։ Այո, որովհետեւ իսկապես կա այդպիսի մոտեցում, ես քաղաքականությունը ու փողոցից էականորեն գրեթե չի տարբերվում, հա, որովհետեւ մարդը եթե իր ինքնասիրությունը չի կարողանում փողոցում պահել, ապա պետության ղեկին լինելով առնվազն չի կարողանալու դա անել, հա, այնպես որ դա այդպես է եւ իրենց մտածմունքը, իրենց աշխարհայացքը, քանի որ իշխանություն են եւ իրենք ունեն ավելի գերհզոր ռեսուրսներ։ Մենք հիմա խոսում ենք ինչ որ հեռուստատեսային ալիքով, ինչ որ ինտերնետային հարթակով, բայց մեր դիապազոնը լսարանը սահմանափակ է իրենց համեմատ, չէ, իրենք ունեն ահռելի ֆինանսական միջոցներ, միլիոններին իրենց կարծիքը տեղ հասցնելու, էլ չեմ ասում, որ պետական քաղաքականություն։ Հենց այս պահին ես իրականացնում եմ հետազոտություն եւ այդ հետազոտության մեջ փայլուն երևում է, որ մեր ավանդական, մեր ինքնության արժեքների պահպանման համար առաջին խոչընդոտներից մեկը կառավարության վարած քաղաքականությունն է։ Փայլուն կերպով դա երևում է։ Ցանկացած հարցում փորձում են իրենց այդ նարատիվները առաջ տանել եւ փոխել այս ազգի մտածողությունը, արժեհամակարգը, սկզբունքները, հա, դարձնել այդպիսի մի հատ ամորֆ զանգված, որը միայն ֆիզիկապես ապրելու խնդիր է լուծում, իրենց համար իհարկե ձեռնտու կլինի, եթե այս տարածքում ապրեն առանց ինքնության մարդիկ, որովհետեւ այո, գլոբալիզմի այդ դարաշրջանի ունիվերսալ մարդու աշխարհաքաղաքացու կերպարը այդպիսին է։ Մարդկային էակ, որը չունի ինքնություն։ Ինքնությունից զուրկ մարդը բացառապես սպառողական տրամաբանությամբ է առաջնորդում։ Նայում ես իրենց քարոզչական թեզը, չէ՞, իրենց մտածմունքի առարկան ո՞րն է։ Ուտել, խմել, վայելքներով զբաղվել, չէ՞։ Եվ այդպիսի նարատիվ ունի սպառողական հոգեբանությունը, իսկ մենք հայերս, ես վստահ եմ, որ հենց դրա համար չենք ծնված, ու մեզ համար մեր առաքելությունը այս աշխարհում, այս կյանքում բոլորովին այլ է։ Դրա համար 100,000-ներ իրենց տեղը չեն գտնում, որովհետև ուրիշ բան է, երբ որ պետություն, հասարակություն
կամ աշխարհիկ եւ հոգեվոր իշխանություններ։ Իդեպ համալիրում մենք տեսանք, հա, հերթական անգամ էլի աշխարհիկ եւ հոգեվոր իշխանությունների միջև խզված կապը ավանդաբար մենք հիշում ենք, որ ապրիլ Համատեղ էին 24-ին համատեղ էր այցելում, այո։ լինում, այս անգամ իրենք հետևողականորեն այդ պրոտոկոլը այնպես են անում, արողակարգը, որը թույլ չի տալիս Այո, Կաթեղիկոսին այո։ նույնպես բարձրացնել։ Բայց գիտես, այս 24-ի նախօրյակին բավականին անհանգստություն ունեին նաև իշխանության ներկայացուցիչները եւ մենք նկատեցինք, որ իրենց տարբեր լրատվամիջոցներով, Telegram ալիքներով, նույնիսկ իրենց այդ աշխատակազմի ղեկավար այդ հայտնի Մակաբնով մարդը Հա, հեքիաթի ստատուս էր հերոս, չէ, գրել, հեքիաթային այտենց մի հա, հատ։ ստատուս էր գրել, որ պատրաստվում են, չգիտեմ ինչ անեն, բոլորը խոճապի մեջ էին, ժողովուրդ, հիմա չգիտեմ ինչեր են նախատեսում, ընդդիմությունը դուրս է գալու էս է անելու։ Ճիշտ է, հիմա հասկանալի է, որ իրենք այնքան գիտեն իրենք ինչ են արել, հա, ու այդ վախը նաև դրանից է գալիս, որ հասկանում են, որ իրենց դեմ կա մեծ դիմադրություն, մեծ դժգոհության ալիք։ Բայց մյուս կողմից էլ տեսանք, որ չարթարացան նույնիսկ իրենց այդ Գիտեք սպասելիքները։ ինչ, տեսեք, իհարկե այդ վախերը ես նկատեցի, երբեք չէի տեսել, որ Ծիծեռնակաբերդի հուշամալիրում հատուկ ծառայությունները այդպես Ամեն պետանտ քայլի վրա ամեն ծաղիկը կանգնած։ այդպես ստուգեն, որ տեսնեն հանկարծ այնտեղ թաքնված ինչ որ իր կա թե չկա, հա, այդ մեկ վախերի դրսևորում։ Երկրորդ վախի դրսևորումը, տեսեք, մեծ հաշվով իրենք ինչ են անում, տարիներ շարունակ տիրաժավորում են գաղափար, որ ցեղասպանությունը մեզ համար դա պատմական անցյալ է եւ չպետք է դա մեզ համար սարքեն քաղաքական օրակարգ եւ այլն, վիրտուալ տարածք են ստեղծում, վիրտուալ Հայաստանի ֆեյք վարչապետ։ Չէ, ինքը իր վիրտուալ տարածքում տեսնում է, որ իր հայտարարությանը մի քանի 100,000 լայք կա, հավանում կա եւ այլն։ Մտածում է, որ դա վերջ հասարակական կարծիք է, ինքը կարողացավ վերադաստիարակել հասարակության։ Եվ հաջորդ օրը ապրիլի 23 երեկոյան չգիտեմ այդ ժամին ինքը դժվար ինքը 5:55 արդեն աշխատավայրը լքում է, հա, այդպես ժամացույցի ման կարծես միջազգային կազմակերպության բարձր աշխատող մի քանի միլիոն դոլարանոց այդ եւ եթե տեսներ Հանրապետության հրապարակ այդ տասնյակ հազարավոր երիտասարդներին, որոնք իսկապես իրենց Վառվող ինքնության աչքերը լույսը եւ իրենց ձեռքում պահած գնում են դեպի Ծիծեռնակաբերդ, ու ասում են, ինչ եղավ։ Բնականաբար եւս մեկ վախի անթակույց դրսևորում ու հաջորդ օրը սկսում են իրենք ֆեյքային հարձակումները, որ տեսեք, հեսա ջարդելու են, փշրելու են Հա, մի բան բայց գիտես, ես ուզում եի ասել, որ նաև ընդդիմությունը չկարողացավ այս առիթը օգտագործել։ Հերթական անգամ մենք հույս ունեինք, որ Սիրելի ասիկա իրենք Արմենի, վախում նորից էին, եմ մենք հույս կրկնում, ունեինք։ ապրիլի 24-ը մեզ համար սրբադասված օր է նախնիների պաշտամունքի զոհերի հիշատակի։ Դու պատկերացնում ես, մենք այդ օրը, այսինքն երբ որ ազգովի սքի մեջ ենք, հանկարծ իրականացնենք իշխանափոխության գործընթաց։ Շատ լավ կներ Խաչիկ ջան, ես Ամեն դրան ինչ դեմ եմ, կարծում եմ, որ դա շատ ամեն լավ ինչ հիշատակը իր հարգելու ձև ամեն ինչ կլիներ։ իր ժամանակին, կարծում եմ, որ այդ պահն էլ նույնպես հասունացել է, Դե կգա դրա ամեն ժամանակը։ դեպքում հիմա փաստ է, որ տարբեր տեղերում իհարկե խմորումներ կան, խոսակցություններ կան, քննարկումներ կան, հա մենք տեսանք ընտրություններում նաև ընդդիմության որոշակի հաջողությունը, իմպիչմենտի մասին կան խոսակցություններ Կան եւ այլն, մեխանիզմներ, կան բայց մի հնարավորություններ։ տեսակ ոնց որ այդ քանակը որակ չի դառնում, process-ի չի վերածվում, հա, հերթական գարունը մենք տեսնում ենք եղանակը լավ է, տաքացել է, կարող էր ընդդիմությունը ինչ որ բաներ նախաձեռնել, բայց պասիվություն կա, հուսահատվածություն կա, հաշտվածություն կա այս վիճակի հետ մի տեսակ։ Ես չեմ տեսնում գործողություններ։ Մասամբ ընդունում եմ ասածները, այո, դրանք տեղ ունեն մեր իրականության մեջ, բայց նորից եմ կրկնում, եթե հավատ հույսներ մենք կորցնենք, ապա ապրելու որից է շանս չենք ունենալու մեր հայրենիքում, մեր տարածաշրջանում, այնպես որ հուսահատվել պետք չի, բազմիցս մենք այս տաղավարն էլ օգտագործում ենք, որպեսզի մեր հայրենակիցներին գոնե հույսի փոքրիկ նշույլ հաղորդենք, փոխանցենք, որ այո, ամեն ինչ կորած չի, շատ ծանր վիճակում ենք գտնվում, իսկապես ծանր վիճակում ենք գտնվում, բայց չպետք է հուսահատվել, հուսալ, որ վաղը պետք է ավելի լավը լինի, սրանցից վաղ թե ուշ ազատվելուն եւ իրենց վախերը հենց դրա հետևանք են նաեւ։ Հասկանում են, որ հողը ոտքի տակից փախչում է արդեն։ Այսինքն նույնիսկ իրենց հենարան, ենթադրենք ուժային կառույցներ են համարում իրենց հենարան, այնտեղ մարդիկ տեսնում են, որ չէ, սրանք լրիվ ուրիշ արժեքների կրողներ են եւ հոգու խորքում մարդկանց մոտ արժեքային դիխոտոմիա է առաջանում, երկատվածություն է առաջանում եւ իրենք չեն կարող այդ հրամանները ուղակի կուրորեն իրականացնել, հետեւաբար այն ինչի վրա հաշվարկում է իշխանությունը, արդեն եւ ընտրությունը եւ տարբեր գործողություններ, այդ թվում եւ ապագա փողոցային գործողությունները ցույց կտան, որ նույնիսկ այդ ուժայինները իրենց համար հենարան չի, ու իրենք սկսելու են առնետավազք իրենց կաշին փրկելու համար ուղակի։
Բայց նաև մինչև դրան հասնելը բանը, իրենք նաև այլ գործողություններ են անում, քայլեր են անում։ Հիմա ասենք հստակ գնում են դեպի միջանցքը տալու այդ բանակցություններն են արագորեն առաջ գնում։ Մենք հարցազրույց ունենք ազգային ժողովի քաղաքապայմանագրի ներկայացուցիչ Արմեն Խաչատրյանի հետ, ասում է շատ շուտով կընկնկվի խաղաղության պայմանագիրը, որովհետև բոլոր կետերով արդեն բանակցված է եւ այլն, դրանից հետո արդեն սահմանազատման process-ները խիստ կարագանան, ասում է, կախված այդ խաղաղության պայմանագրից։ Մեկն ասում է խաղաղության պայմանագիրը կկնքենք եւ միաժամանակ նաեւ կստորագրենք Մինսկի խմբի լուծարման համաձայնությունը, այդ որոշումը։ Կարս Նախիջևան այդ երկաթուղին գցելու մասին են խոսում, ընդ որում մեր զրուցակիցներից մեկը Ապավենի ղեկավար Գագիկ Աղաջանյանն ասում է, որ այդ 45 կիլոմետրանոց երկաթուղին 0 արդյունավետություն է ունենալու Հայաստանի տնտեսության համար, դա որևէ բան չի նշանակելու մեր համար։ Եվ առհասարակ պատմում է երկար, որ այդ երկաթուղիները Բաքու-Կարս Թբիլիսի երկաթուղին երբ որ գծվում էր, մեծ խոսակցություններ կային, մեծ ակնկալիքներ կային, որ չգիտեմ 200 միլիոն, 300 միլիոն տոննա բեռնափոխադրում է իրականացվելու, բայց 10 անգամ, 20 անգամ ավելի պակաս է իրականացրել եւ դրա արդյունավետությունը նույնիսկ այդ թուրքական աշխարհի համար է փոքր, ուր մնաց թե Հայաստանը դրանից որևէ բան շահի։ Բայց այդ երկաթուղին կառուցելու վրա 200 միլիոն դրամ պիտի փող ծախսի Հայաստանը։ Դոլար, հա։ Դու պատկերացնում ես, այսինքն մենք փողը դնելու ենք, մենք կառուցելու ենք, մենք վտանգելու ենք մեր տարածքային ամբողջականությունը, հայտնի չի դա ինչ հետևանք է ունենալու, այնպես որ իրենք ձեռքերը ծալած նստած չեն։ Տեսեք, ես չեմ կիսում այն մոտեցումը, որ խաղաղության պայմանագիրը շուտափույթ ստորագրման փաստաթուղթ է, որովհետև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունը Ադրբեջանն ուղղակի օգտագործեց իր դիրքերը ավելի ամրապնդելու նոր թեզեր, նոր պահանջներ Հայաստանին լեգիտիմացնելու առումով, որովհետև մինչև այդ խաղաղության պայմանագիրը խոսք չկար, չէ, Արևմտյան Ադրբեջանի մասին, փախստականների վերադարձի մասին եւ այլն։ Խաղաղության պայմանագրին զուգահեռ նոր թեզեր առաջ քաշվեցին, որոնք ոչ պակաս կարևոր նախապայմաններ են, քան հենց փաստաթղթում առկան, որովհետև առնվազն գիտենք գոնե մի անհաղթահարելի խնդիր։ Սահմանադրության փոփոխությունը այսօր Հայաստանում հանրակրվեով իրականացնելը իշխանության համար անհաղթահարելի խոչընդոտ է։ Հետևաբար նա ամեն ինչ պետք է անի, որ գոնե 26 թվականի ընտրություններին եւս մեկ անգամ էլի մարդկանց վրա ծախի այդ հույսը, սին հույսը, որ ես եմ խաղաղություն հաստատելու, հա։ Իսկ եթե խաղաղության պայմանագրը հիմա ստորագրվեց ու մեկ օր անց զգացվեց, որ դա թուղթ է ու առ ոչինչ է, պարզը որ Նիկոլից ուղակի ոչ մի բան չմնա, հա, այն 10% հեղինակության փշուրներն էլ ցիրուցան կլինեն, հետեւաբար ես կարծում եմ, որ դեռ մինչև 26 թվական այս իրավիճակը իրենք Ալիևի այդ պասերով կխաղարկեն, որոշակիորեն լարվածությունը կպահի մարդկանց վախերի վրա որոշակիորեն կպահի, եւս մեկ անգամ 26 թվականին էլի այդ խաղաղության հիմա էլ պայմանագրի 17 կետերը համաձայնեցված են, այս անգամ էլ ինձ շանս տվեք ու վերջնական խաղաղություն են բերելու, այնպես որ սա իր քարոզչական հիմնական խաղաքարտն է լինելու 26 թվականի ընտրությունների համար։ Մեր խնդիրն է լինելու մարդկանց ներկայացնել 21 թվականի խայտառակ ընտրության արդյունքում, չէ, նույնիսկ 24 թվականի ուղերձումը ապրիլ 24-ի ասում, որ այ տեսեք, ընտրված կառավարությունը սա մեր առաքելությունն է, մենք խաղաղությունը մինչև վերջ տանելու ենք։ Նույն նարատիվը ես արդեն պատկերացնում եմ, թե ապագա ընտրություններում նա ինչ ուղերձներով էլ հանրությանը ներկայանալու։ Մեր խնդիրն է հատ-հատ մարդկանց բացատրել, ներկայացնել, որ տեսակ 21-ից մինչև 25 կամ 26 թվականը խաղաղությունը մի փոքր 1 միլիմետր իսկ չմոտեցավ, ընդհակառակը մենք ունեցանք միայն Հայաստանի փոքրացված տարածք, կորուստներ, այո։ Գիտես, այս շաբաթվա մեջ մի խմբագրական էի գրել, ուզում եմ նաև պատմել մեր եթերում, հա։ Ես կարծում եմ, որ ճիշտ է, շատ հարցերում դժվարություններ ունի ընդդիմությունը եւ օբյեկտիվ դժվարություններ։ Այդ նույն իմպիչմենտի հարցը, որ այդքան շահարկվում է, պարզ է, որ հնարավոր չի լինելու 36 ստորագրություն, հետո էլ 50 քանի կողմ ձայն հավաքել, որպեսզի դա իրականացնել եւ դա բավականին խանգարում է այդ գործընթացը, նույնիսկ սկսելուն է խանգարում։ Այդ հասկանալի է։ Խանգարում է օրինակ փողոց դուրս գալու process-ն է դժվար, պարզ է, որ մարդիկ հիմա տրամադրված չեն, հուսահատ են, չեն հավատում փողոց դուրս գալու հաջողությանը, նաև դա չի ստացվում, բայց կան բաներ, որոնք կարող է անել ընդդիմությունը։ Օրինակ, ինչն է խանգարում, որպեսզի
մեր ընդդիմադիրները փոքրիկ խմբեր կազմեն ու մեկնեն գյուղեր, հա, գյուղեր, այդ գյուղեր այն համայնքներ, որտեղ դեռևս Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքապայմանագիրը ունի բարձր վարկանիշ։ Գնան մարդկանց հետ զրուցեն, պարզապես նստեն իրենց կողքին, որտեվ ի վերջո Նիկոլի հաջողության գաղտնիքը նաև դրանում է, որ ինքը շատ է շրջում, շատ է մարդկանց հետ հանդիպում, տետատետ է հանդիպում եւ այդ տետատետ հանդիպումները ինձ թվում է բավականին բան են փոխում, հա, իօքուտ իրեն։ Եթե կրթելը նորաձև է արշավի շրջանակներն են, բայց միևնույնն է, շփումը, երբ որ մարդը նստում է մարդու հետ, մի բաժակել սուրճ են խմում միասին, դա կաշկանդող դեր է խաղում այդ մարդու համար եւ դուք չեք օգտվում նման բաներից։ Դա է խնդիրը։ Լրատվության մասնագետ ես։ Մենք լավ գիտենք, որ ինքը միայն պատկեր է սպառում, ինքը միայն պատկեր է ստանում։ Այո։ Նորմալ քաղաքացին գյուղ հենց մտնի, սովորական գյուղացին հայ չարքա շինականը ուղակի լա պատկեն վերցնելու է կամ եղանը վերցնելու համապատասխան տեղնակողելու։ Ես վստահ եմ, որ այ դա է։ Ես ուզում եմ, որ ընդդիմությունը գնա հանդիպի մարդկանց հետ։ Ես ընդունում եմ քո առողջ քննադատությունը եւ ապագա շաբաթ կիրակին եւ այդ օգտվելու եմ քո խորհրդից ու գնալու եմ Մարս։ Շատ ուրախ կլինեմ, եթե իմանամ այդպես։ Չէ, անում ենք, իսկապես արվում են այդպիսի աշխատանքներ, գոնե մենք մեզ համար ֆիքսել ենք այդ ռազմավարությունը։ Եվ երկրորդ առաջարկն էլ էի արել, ես ասում էի, որ կարելի է սրանց բոլոր հակահայկական ազգի դեմ, պետության դեմ ուղղված հայտարարությունները, անմեղության կանխարգելվածի խախտումներ, չգիտեմ, տարբեր մարդկանց իրավունքների ոտնահարումներ, այդ բոլորը դարձնել դատական քննությունների առարկա։ Հայցերով հեղեղել դատարանները եւ դատախազությունը։ Կարելի է չէ այդպիսի բան սկսել։ Իմ մոտ պատկերացումներից մեկն էլ հետեւյալն է, այն որ Նիկոլն ու իր թափառախումբը դավաճաններ են, ապացուցման լրացուցիչ կարիք չկա եւ հերթական անգամ պնդել, որ Նիկոլ դու դավաճան ես կամ սրիկա ես, դա կարծես թե անցած էտապ է։ Մեր ժողովրդի մի ստվար հատված շունչը պահած սպասում է ռացիոնալ պատասխանի։ Ինչ է լինելու Նիկոլից հետո։ Հետևաբար կյանքը Նիկոլից հետո այ ռացիոնալ, պարզ, հանրամատչելի, մեր յուրաքանչյուր քաղաքացուն սրտին հասանելի ուղերձներն է, որ մենք քո հետ միասին պետք է այս տարվա ընթացքում ինչ է լինելու եւ ես քեզ ասեմ ով է լինելու նաեւ դա էլ է կարեւոր, դա էլ պակաս կարեւոր չէ։ Այնպես որ լիդերի փնտրտուք ծրագրային հիմնավորումներ, կամք, ցանկություն, հավատ, հույս, ամեն ինչ լավ է լինել։ Այս նախադասությամբ էլ ավարտենք ես մեր եթերը։ Շատ բարի։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը կհանդիպենք։